Dès qu'elle se tourne me chasquer, télélem nebel, télélem mekena, mutselem, vochmi harabelizun chika. Internetum kartatsi vor, orenka krats internetum. Vor, երբ որ օտարերկրացին գալիս է Հայաստան մշտական բնակվելու, նա իրավունք ունի անձնական օգտագործման քույկը ներմուծի Հայաստան առանց մաքսային վճարումների։ Այդ հետևանքով ես բերեցի չունու փալաս, կարայ չբերեի, բաբշե, ասում էին մի տարդ ինչ ես տանում, ասետի, շոտկի բերեցի, 300 կիլոգրամ, մեծ բան չի, ինձ ասեցին, որ օրենքը այդ որ դու կարտացել ես, այդ չի գործում, չնայած այսօր այդ օրենքը օֆիցիալնի սայտում մաքսային ծառայության գրած է, այդ օրենքով հարցը մի մաքսատուրքի հարց չի, հարցը նրանում է, որ ֆինանսների նախարարությունը կեղծելով օրենքները ստիպում է քաղաքացուն վճարել մաքսատուրք, մաքսային վճարումներ, դա է ամենակարևոր, իմ հարցը տրանում է, առաջինը Հայաստանը իրականում եվրոասիական տնտեսական միության անդամ է, թե չէ, եթե անդամ է, ինչի չէ ղեկավարվում այդ օրենքներով, ինչու է կեղծում օրենքները ժողովրդից փող գողանում, ի թալանում, այդ է իմ ամենա մեծ բանը, հարցը, իմ գրեսլոն ու դրենաժորը, որ իմ առողջությունը պապանող իրեր են, մինչև հիմի չեն տալի, խնդրեցի, գոնե հետ ապրանքները ինձ տվել, չտվին, ասում եմ անար, պիտամարդ եմ, տվեք, որ ես առողջությունը պապանեմ, չտվին, չէ, չենք տալի, ես եկել եմ տուն եմ սարկե, եկել եմ, ոչ մի օրենք, միգրացիոն օրենքները Հայաստանի Հանրապետության չեմ խախտել, եկել եմ, գնացել եմ, եկել եմ, գնացել եմ, ապրել եմ այնքան, ինչքան որ օրենքը ինձ թույլատրել է, դա խախտում չի, եթե ես ասում եմ, ես չեմ զամանում, ոնց կարելի է խախտել օրենքը, որը գոյություն չի ունեցի, ես ավարտել եմ Մոսկվայի նավտաքիմիական և գազի արտոնաբերության ինստիտուտը 65 թվականին, աշխատել եմ ծայրագույն հուսիսում 20 տարի, հորդող բանվորից դարել եմ մինչև սովետական միության խոշոր նավտաքիմիական միավորներից մեկի գլխավոր դիրեկտոր, ծերածել եմ եկել եմ տուն,